Բելարուսի մայրաքաղաքում 3-30 մարդ է ձերբակալվել բողոքի ակցիա նախաձեռնելու համար։ Մարդիկ փորձել են ցույցեր անցկացնել նվիրված նախորդ տարի դեկտեմբերին նախագահական ընտրությունների արդյունքների դեմ անցկացված զանգվածային բողոքի ակցիաների ու դրանց հաջորդած ձերբակալությունների մեկ տարվան։ Նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ պայքարող թեկնածուներից 7-ը ձերբակալվել էր, նրանցից 2-ն անազատության մեջ են մինչև այսօր։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգների կոնգրեսում բանաձև կարող է ներկայացվել, որն ուղղված է լինելու Բելարուսի նկատմամբ ճնշումներ գործադրելու, որպեսի պաշտոնական Մինսկը ազատ արձակի քաղբանտարկյալներին։